Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս իմ գեղեցկուհի գործընկերուհի Լիա ջան, ինչ ես ծիծաղում։ Վարակել ես, ինձ ժպիտով, արդեն որ օրը սկսվում է, անզուսպ ժպիտով է սկսվում։ Իսկ հիմա ես ձեզ ժպիտի կոչ չեմ անի, դուք ուղղակի նայեք Լիային ու ժպտացեք։ Փոխեցինք ֆորմատը մի քիչ։ Սիրելի հեռուստադիտողներ, բոլորիդ բարի լույս եմ մաղթում եւ ին դրամատրության պես բարձր, բարի, լավ ու հաճելի թույն դրամատրություն բոլորիդ, կարծում եմ ինչ որ չափով ինձ մոտ կստացվի փոխանցել ձեզ հեռուստաէկրաններից, որովհետև Սուրեն ասա, որ վարակում է ժպիտը։ Դե ժպտա։ Դե ժպտա, ինչ ժպտա։ Ես էլի երկում եմ։ Վերջում երկիչ ա դառնալու։ Մեծանալու եմ դառնամ երկիչ։ Այսօր 15-ն է, հունվար, փետրվարի 15-ն է, օրը 3 շաբթի, այնպես որ հիշացնում եմ, եթե կան մարդիկ, ովքեր այսօր են ծնվել ու դուք դրա մասին մոռացել եք, ես ձեզ հիշացնում եմ։ Happy birthday! Այո, եւ շնորհավորում եմ, եւ մյուս ընկերներին էլ հիշեցնում եմ, որ ձեր ընկերոջը զանգարեք, շնորհավորեք, կամ մայրիկին, կամ ընկերուհուն, կամ սիրած աղջկան, կամ կնոջ։ Կամ ասեք, թող միանա մեր եթերի, մենք եթերի շնորհավորում ենք։ Մենք այդ ամենը ամենօր ենք անում։ Այո, ձեր օրը տարեդարձը մաղթում ենք անսահման երջանկություն եւ անվերջ հաջողություններ։ Այո, այս լավ դրական տրամադրության հաղորդումը դուք կարող եք ամեն աշխատանքային օր դիտել 21 TV եթերում, եւ որ օրը որ չեք հասցնում, ուզում եք երեկոյան դիտեք YouTube-յան մեր պաշտոնական կայքից, կարող եք ուղղակի play սխմել, եթե դուրներդ գա հաղորդումը, like սխմել, եթե շատ դուրներդ գա հաղորդումը, այն զանգակի կոճակներ կսխմեք։ Ամեն անգամ նոր թողարկման ժամանակ ձեզ հիշեցնի, որ մենք ձեր հեռախոսի մեջ ենք, մենք ձեր հեռուստաէկրանների մեջ ենք։ Իսկ մեր ամեն հաղորդման գլխավոր հովանավորն է arliam.love։ Love, սերը, arliam, սերը։ Այո, սեր, համով սեր։ Ինչ լավ էր, որ Վալենտինը… Վալենտինան ով ասում է։ Անցավ գնաց Վալենտինան, սեր 15-ն է, արդեն 3 շաբթի։ Ինչ, դժգոհես Վալենտինայից։ Վալենտինա, Վալենտինո։ Շնորհակալություն մեր գլխավոր հովանավոր Arliam Getlove-ին, Arliam Getlove-ը իր տեսակի մեջ, եզակի գյուղատնտեսական հոլդինգ է Հայաստանում եւ ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ, որի շնորհիվ հենց այս հարթակից կարող եք ձեռք բերել այս ամենը, ինչ տեսնում եք մեր տաղավարում եւ շատ ավելին։ Իսկ մեր տաղավարում տեսնում եք բնական հյութեր, ջրերի տեսականի, մեղրի տեսականի, խնձորի տեսականի, գեղեցկուհի եւ լիա Arliam Getlove-ից կարող եք ձեռք բերել լավ հաղորդավարուհի։ Ինչպես հասկանում եք, ես այսօր շատ ժպտում եմ, շատ խոսում եմ եւ Սուրենը հազիվ այն զսպում եւ անդադ ընդհատում այն տեսահոլովակներով։ Հիմա ինչով կարող ես ընդհատել։ Ես այս գեղեցիկ ժպիտը կարող եմ այս պահին փոխարինել միայն առողջ եւ օգտակար ժողովրդական։ Ես հասկացա, դու մասին ես խոսում, բժշկական գիտությունների դոկտոր Աշոտ Աշոտյանի եթերն է հիմա լինելու։ Այո, բժիշկ Աշոտյան, եթերը ձերն է, իսկ մենք այստեղ ժպտում ենք։ Ժպտանք մինչև։ Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, այսօր ուզում եմ խոսեմ պարբերական հիվանդության մասին։ Պարբերական հիվանդությունը դժբախտաբար, ասում են նաև հայկական հիվանդություն, երևանյան հիվանդություն, բայց գիտեք, այդպես չէ, դժբախտաբար հայերներն են հիվանդանում այդ հիվանդությամբ, դրանով հիվանդանում են եթոպաթիները, հաբեշները, հնդկական մի քանի ցեղեր կան, մոտավորապես 7-8 այսպես ասած ազգություններ հիվանդանում են այդ հիվանդությամբ։ Իհարկե նա համատարած մարդկության մեջ տարածված չի, բայց եւ այնպես հաճելի հիվանդություն չի, եւ պարտենալ թե դա հայկական հիվանդությունն է, դա մեզ այսպես ասած պատիվ չի բերում։ Ամեն դեպքում պարբերական հիվանդությունը դա պարբերաբար կրկնվող ցավերեն, սուր ցավերեն լինում, և որովայնում, հատկապես որովայնի խորոչում, և ջերմությունը բարձրանում է մինչև 40 աստիճան և ավել, հիվանդություն նոպան տևում է 2-3 օր, որից հետո այն ինքնաբերաբար անցնում է, և հիվանդը կարծես թե լրիվ առողջ է և աշխատունակ, իրեն այդպես է զգում։ Հիվանդությունը կարող է կրկնվել ամիսը մի անգամ, մի քանի ամիսը մի անգամ, տարին 1-2 անգամ, բայց կան
մարդիկ կան հիվանդությունը կարող է լինել նաև շաբաթը մի անգամ, կարող է կրկնվել նաև օրը մեջ։ Հիվանդությունը հիմնականում հանդիպում է 20-40 տարեկան հասակում, բայց լինում է նաև ավելի փոքրերի, մանուկների և պատանիների մոտ։ Ունի իր տարբեր ձևերը, բացի որովայնային ձևից, ունի նաև կրծքային ձևը, հոդային ձևը և խառը ձևը, այդպես ասած 4 տիպ կա։ Հիվանդությունը պատկանում է ժառանգական հիվանդությունների շարքին և այդ առաջացնող գենը հայտնաբերվել է 16-րդ քրոմոսոմի կարճ ոտիկում և այժմ անալիզների միջոցով, եթե ուզում են իմանան դա ժառանգական է, թե չէ, կամ բարբերական հիվանդությունը, ապա այդ թեստը անալիզը կատարելուց, ապա պարզվում է դա։ Հիվանդության վախճանը դա երիկամային անբավարարությունն է և ցավոք սրտի 20% դեպքերում բերում է երիկամների ամիլոիդոզի, որը անվերադարձ գործընթաց է, այսինքն բուժման ենթակա չէ։ Գիտեք, ես բազմաթիվ հիվանդներ եմ ունեցել, որոնք բուժվել են, հիմա էլ բուժվում են, կարելի ասել, որ շատ գոհ են, մարդիկ 15-20 տարի ոչ մի նոպա չեն ունեցել, սա ինչի համար ասեցի, կան դեպքեր, որոնք մարդիկ նշում են, թե այդ հիվանդությունը նոպան ինչից առաջացավ, մեկը մրցելուց, մեկը ոչխարի միս ուտելուց, մեկը արգալ օգտագործելուց և այլը, կարող է սրանք պատահական են, սակայն ես չեմ գտնում, որ պատահական են, այո, պարբերաբար, այսինքն նույն բանը օգտագործելից, երբ որ նոպան կրկնվում է, ապա հենց այդ տվյալ անձնավորության մոտ նոպան սկսում է դրանից։ Այսօրվա բուժումը աշխարհում պարբերական հիվանդության միայն կոլխիցինն է, կոլխիցինային բուժումը նա վերացնում է նոպաները և կանխում է ամիլոիդոզի առաջացումը։ Սա իհարկե շատ դրական է, սակայն տարիներ շարունակ կոլխիցին օգտագործելից այն կուտակում է օրգանիզմում և օրգանիզմը արդեն կոլխիցինի նկատմամբ դառնում է անընդունակային տեսակետից, որ այլևս կոլխիցինը գրեթե անընկալ է դառնում, նրա վրա չի ազդում և կոլխիցինի մեծ դոզաները օրգանիզմում առաջացնում են թունավորման երևույթներ։ Դժբախտաբար լավ է թե վատ է, այսօր դրա բուժումը հանդիսանում է այդ։ Սակայն դեղաբույսերով բուժումը, չգիտեմ, այլ բժիշկներ փորձել են, թե չէ, որովհետև շատերը դեմ են բուսաբուժությանը, իմ 30-ամյա փորձի ժամանակ ունեցել ենք հարյուրներով պարբերական հիվանդությամբ տառապող հիվանդներ, որոնց գրեթե 90%-ը եղել են շատ գոհ և արդեն 20-30 տարի նրանք ոչ մի նոպա չեն ունեցել, հետո կունենան թե չէ, չեմ կարող ասել։ Նախ ես գտնում եմ, որ այս հիվանդության ժամանակ պետք է ինչ-որ որոշակի չափով նաև չճարաշահել այնպիսի սննդատեսակները, որոնք գրգռի չեն, դա իմ կարծիքն է, ներողություն եմ խնդրում, որոնք գրգռի չեն և կարող են օրգանիզմ առաջացնել որոշ ալերգիկ բնույթի երևույթներ։ Ամեն դեպքում ամեն ինչը չափի մեջ, ձեզ ասեմ մի քանի դեղատոմսեր, որոնք եթե կան այդպիսի հիվանդներ կարող են օգտագործել, 61 անթարամ երիցուկ եղինչ, այս 3 բույսերը հավասար քանակությամբ մանրացրած վիճակում խառնում եք իրար և այդ խառնուրդից 3 ճաշի գտար լցնում եք 0.5 լիտր եղմանջրի մեջ, դանդաղ եփում եք 10 րոպե, սառելուց հետո քամում և խմում եք 0.5 թեյի բաժակ օրը 3-4 անգամ, կարող եք օգտագործել նաև 1 թեյի բաժակ օրը 3 անգամ, ցանկալի է ուտելուց առաջ։ Օշինդր, եղինչ և անթարամ, դարձյալ այս խառնուրդը
Անթարամը ունի հզոր լեղամուխ հատկություն եւ ազդելով լեարթի վրա այն կուտակված լեղին օրգանիզմից դուրս է բերում եւ լեարթը մաքրում է, չի ծանրաբեռնում, իսկ լեարթը օրգանիզմի ամնամեծ ֆիլտրն է եւ լաբորատորիան պետք է լեարթը միշտ պահել այսպես ասած մաքուր վիճակում։ Հավասար քանակությամբ խառնելով այս բույսերը, դարձյալ այդ խառնոցից 3 ճաշի գտալ լցնում եք 1/2 լիտր երման ջրի մեջ, թրմում եք 2 ժամ, քամում եւ խմում եք 1 թեյի բաժակ օրը 3 անգամ քաղցած վիճակում։ Հաջորդ դեղատոմսը կարող եք վերցնել կատվա լեզու։ Կատվա լեզուն շատ բարերարադրություն է թողնում նաև միարթային համակարգի վրա, ինչու համար այս հիվանդները սովորաբար միշտ լինում են այսպես ասած սպասողական, գրգռված, ներվային վիճակում, անընդհատ կարծես թե սպասում են այդ նոպայի ի հայտ գալուն։ Կատվա լեզու, կատվա խոտ, կատվա խոտը դա վալերյանն է, որը նույնպես հրաշալի ձևով ազդում է միարթային համակարգի վրա, ինչպես նաև սիրտանոթային համակարգի վրա, եւ եղեսպակ, եղեսպակը ռուսերեն շալֆեյն է։ Հավասար քանակությամբ դարձյալ այս բույսերից վերցնելուց մանրացած աղացած վիճակում 3 ճաշի գտալ դարձյալ լցնում եք 1/2 լիտր երման ջրի մեջ, եփում եք դանդաղ 15 րոպե, սառելուց հետո քամում եւ խմում եք 1/2 թեյի բաժակ օրը 3-4 անգամ քաղցած վիճակում։ Հարգելի բարեկամներ, ձեզ առողջություն եմ ցանկանում, աշխատեք պահպանել ձեր թանկագին առողջությունը, եւ եթե ինձ ունենում եք հարցեր տալու, ապա խնդրում եմ միայն հեռախոսած զանգերով։ Ձեր գրավոր նամակներին ես ոչ կարտում եմ, ոչ էլ պատասխանում եմ, որովհետեւ մի հարցից ծակում ա մյուսը, ամբողջ օրը պետք է նստես եւ սկսես նամակագրությամբ զբաղվել։ Զանգելը դժվար չի, մի քանի վարկյան հատևում ընդամենը խոսակցությունը, խնդրում եմ տաք հեռախոսած զանգերով կապը։ Հարգելի բարեկամներ, իմ գիրքը ինչու եմ անդրադարձ տալիս, որովհետև գիրքը դա հանրագիտարան է այսօր հանդիսանում եւ շատ բարձր է գնահատվել մասնագետների կողմից։ Գիրքը ունի իր պատկերասրահը, բույսերի, որտեղ կան քարալեզու, բույսերի տակ անվանումները, ունի իր քարալեզու բառարանը, որը գրված է վերջում ռուսերեն, հայերեն, լատիներեն, անգլերեն, կարող եք օգտվել այդ բառարանից, խնդրեմ սա էլ բառարանը, գրված է մոտավորապես 170 հիվանդության մասին, եւ այստեղ կան այնպիսի հիվանդությունների բուժում, որ այլ գրքերում դուք երբեք չեք տեսնի։ Սա իմ բազմամյա փորձի արդյունքն է, ցանկացողները կարող են գիրքը ձեռք բերել։ Ձեզ առողջություն եմ ցանկանում, միջնոր հանդիպում։Շնորհակալություն բժիշկ Աշոտյանին, կարևորի համար, օգտակար խորհրդարանի համար, բնականի համար եւ ամեն անգամ մեր եթերը այլ ավելի կարևոր եւ հետաքրքիր դարձնելու համար։ Առողջացնում է պարոն Աշոտյանը մեր եթերը։ Չէ՞։ Թարմ է պահում, երիտասարդ է պահում, առողջ է պահում, բնական է պահում։ Դրա համար է ինձ բնական էմոցիաներով ուրախ, թեթև, ոչ էլ շատ ենք ժպտում։ Ես մեր հերոստատիտով։ Այսօր այնօրն է։ Հա։ Երեք շաբթի մենք ժպտում ենք։ Կարևորը երկու շաբթի չի ծանր, չի որ աշխատանքային շաբաթը նոր է սկսվում, ոչ էլ։ Լիա։ Դու ինձ տիպում ես, որ ես էլի քեզ ընդհատեմ։ Ընդհատիր, շաքարով ընդհատիր։ Այս անգամ մեղր ունենք այստեղ։ Հա, Արլյամ գետովի մեղրով ընդհատիր ինձ։ Այո, քաղցրով մեղրով։ Գովազդը նաև ձեզ համար է սիրելի հերոս։ Մենք վերադառնանք շատ շուտով, կներկայացնենք մեր այսօրվա հետաքրքիր հյուրերին, իդեպ երկու հյուր ենք ունենալու։ Ո՜, ամեն ինչ ասեց, բոլոր գաղտնիքները բացված են, այնպես որ մնում ենք հեռուստացույցի առջև, հետևում ենք 21 TV-ով, օրը բարի,
պոզիտիվ հաղորդաշարին։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրերը արդեն տաղավարում են, ուզում եմ ներկայացնեմ Արմեն Դիվանյանի անվան Արևներ մանկապատանեկան անսամբլի գեղարվեստական ղեկավար Արփինե Հովանիսյանն է այստեղ, Հովսեփ Աբրահամյանը վոկալի ուսուցիչն է, Հովսեփ ջան ողջունում եմ, եւ սաները Էլեն Նազարյան, Արայիկ Ղազարյան։ Բարի օր։ Ողջունում ենք ձեզ մեր տաղավարում եւ շատ ուրախ ենք տեսնել այստեղ։ Մենք նաև ձեզ։ Տիկին Արփինեի հետ սկսենք մեր զրույցը։ Հա, գեղարվեստական ղեկավարն եք, ու քանի տարի է Արևներ մանկապատանեկան անդամ։ Չվախենակ, արդեն 41-րդ տարին է։ 41-րդ տարին է, ինչ կա։ Ինչ, այո, գոյություն ունի անսամբլը, ճիշտ է, սկզբան է անունը ուրիշ է եղել, Արմեն Դիվանյանի ստեղծած անսամբլն է, մենք միասին մի ամիս հետո, իրա, երբ որ հավաքեց անսամբլը, մի ամիս հետո ես միացա, և արդեն 41-րդ տարին է։ Լավ, մի փոքր ներկայացրեք գործունեությունից։ Ինչ այնտեղ կատարվում, ինչպես, ովքեր են ներգրաված, ինչ սերունդ ունեք եւ իհարկե անցում հետո կկատարենք, թե ինչպես կարելի է ընդունվել այդտեղ։ Ну, 41 տարվա ընթացքում պատկերացրեք ինչքան մեծ բանակ երեխաներ են ավարտել, արդեն մեր երեխաները ավարտած այսօր դասավանդում են։ Որի վար օրինակն է Հովսեփը, այնպես մեզ մոտ է ավարտել։ Մեր ուսուցիչները նույնպես ավարտել են, ասենք բարձրագույն ավարտելուց հետո վերադարձել են անսամբլ, որպեսզի ձեռագիրը պահպանեն։ Ի սկզբանե մեր նպատակը եղել է Արմեն Դիվանյանի հետ միասին, որ երեխան մնա երեխա, մեծի երգ չի երգի ընդհանրապես։ Մի խոսքով ինքը մնա իր աշխարհի մեջ։ Եվ ամեն ինչ արել ենք, որ հասնենք նրան, որ երեխան, ասենք, երբ որ երգացնում ես, երեխան երկի մանկական երկ, այսինքն տարիքին համապատասխան, հա, իրենք հարազատ միջավայրում զգա իրեն, երկի նրա մասին, ինչի մասին, որ ինքը հասկանում է, ասենք, իրեն հոգե հարազատ է, այ դա մեր գլխավոր կոնցեպցիան է։ Ну, մի քանի տարի հետո մենք Արմեն Դիվանյանի հետ միասին հիմնադրեցինք փառատոն, մանկապատանեկան երկի փառատոն, ընդ որում հայ երգի, որտեղ որ ամեն տարի մոտ 20-22 նոր երգեր էին ծնվում, որովհետև մի ժամանակ եղավ 80-ականից 90-ական թվականներին, որ մանուկների համար այդքան երգեր չէին գրվում, ինչ-որ հին երգեր էին երգում, մեր մանկության երգերն էին երգում, այսպես ասեմ, և դա առիթ հանդիսացավ, որպեսի կոմպոզիտորները անդրադառնան երեխաներին, եւ արդեն 17 տարի այդ փառատոնը գոյություն ունի, ամենամյա փառատոն է։ Տարի մեկ անգամ իրականացվում է, պատկերացրեք, որ ծնվում են մոտ 20-21 նոր երգ մանկական, որի մասնակցում են հենց ձեր անսամբլի սաները։ Այո, շատ ինձ դուր եկավ այդ 20-21 երգը, հա, կա իրականում հենց այդպես էլ կա 20-21 երգ։ Այո, այսինքն բավականին շատ երգեր են ներկայացնում, բայց քանի որ մի համերգի ընթացքում հնարավոր է միայն, այսինք այդքանը լինի մաքսիմալ, ընտրվում է այդ քանակությամբ, դե իհարկե մենք քանակի հետևից չենք ընկնում, դրա համար եմ ասում 20-21 նայած տարի։ Փառատոնին մասնակցում են երգահաններ, հա՞։ Երգահաններ, այո, կոմպոզիտորներ, ընդ որում ժյուրի ենք հրավիրում միշտ ճանաչված մարդիկ տարբեր բնագավառներից, դերասան, բանաստեղծ, կոմպոզիտոր, անպայման երգիչ։ Եվ ո՞րն է ֆունկցիան ժյուրիի։ Հիմա ասեմ, երկերը այստեղ պետք է, ուրեմն երկի մրցույթ է, քանի որ ուրեմն պետք է երկը հաղթի, տարիքային որոշակի սահմանափակում է լինում, ասենք մանկական երկեր են ներկայացվում եւ պատանեկան, քանի որ անսամբլը մանկապատանեկան է, 3-ից 14 տարեկան երեխաներ են ընդգրկված, եւ ժյուրի ֆունկցիան նրանումն է, որ իրենք երգը տեսնելուց մի 4-5 երգ, երբ որ լսում են, նայում են, տեսնում են, այդ երգերը բնականաբեմականացվում է, շոուի է վերածվում, գեղեցիկ հագուստներով, ետնաբեմում, ամեն ինչը, բարային լուծումներով, այո, ժամանակակից, եւ ժյուրին առանց իմանալու, թե ով է հեղինակը,
թվանշան է բարձրացնում հենց տեղում։ Այ դրանով մեր փառատոնը շատ է տարբերվում մյուս փառատոններից, որովհետև չիմանալով ում ստեղծագործվում են, շատ հաճախ նույնիսկ երեխաներ են հաղթել հեղինակներ։ Իսկ ում հետ է համագործակցում ստեղծագործությունների պահով, սկսնակ հա ստեղծագործողների։ Ոչ միայն, այո, սկսնակների հետ էլ լավ երկ լինի միայն, թե կարևոր չի։ Աննա Գզրարյան ունենք, Լիանա Հարությունյան ունենք, նկատի ունեմ Արամ Սարգսյանի ստեղծագործություններով, ովքեր որ ավարտել են, մեծացել են եւ հիմա արդեն ստեղծագործում են, թե ունեք ուղղակի լավ գործընկերներ, ում հետ համագործակցում եք։ Լավ գործընկերներ ունենք, ասում եմ, եւ կոմպոզիտորներ, պրոֆեսիոնալ եւ երգահաններ։ Նույնիսկ մարդիկ կան, ովքեր նոտաճանաչ չեն, բայց ունեն այդ տաղանդը երգ հորինելու, երգահան դրա համար է կոչվում են։ Այս փառատոնի շրջանակներում է այդ ամենը։ Փառատոնի շրջանակներում, քանի որ երգը պետք է նոր լինի։ Այո, եւ բայց մինչեւ այդ փառատոնի օրերին հասնելը ամբողջ տարին աշխատում եք։ Բնականաբար, այո, այո, այդպես է։ Ախապես երգեր գործիքավորվում են, այո, երեխաները սովորում են, երգում են։ Այո, այո, մեծ process է, տարին մեկ է դրա համար լինում։ Ինձ թվում է Հովսեփի մոտ այս կարգավիճակն է մարդ, ով եւ եղել է ձեր սանը, անցել այդ ամենի միջով որպես մասնակից եւ հիմա մարդ, ով ինքն է մասնակցում, կազմակերպում, օգնում, հա։ Հովսեփ ջան, խոսենք ձեր մասին, նախքան վոկալի ուսուցիչ դառնալը, ինչ ձեռքբերումներ, ինչ լավ հիշողություններ, ինչ առաջընթացներ եք ունեցել։ Շատ շնորհակալ եմ, որ նորից մեզ հյուրընկալել եք ձեր տաղավար։ Կարող եմ ասել, որ երգում եմ շատ մանկուց, վաղ մանկուց, համարյա 3.5-4 տարեկանից, բայց պրոֆեսիոնալ վոկալով զբաղվել եմ Արևներ մանկապատանեկան անսամբլում, արդեն ունեցել աշխատելու Արփինե Հովանիսյանի հետ, Արմեն Դիվանյանի հետ, Նաիրա Դիվանյանի հետ, որոնցից կարող վերցրել եմ այն ամենի, ինչ այսօր ես կարողանում եմ տալ երեխաներին։ Ինձ համար մեծ պատիվ է լինել ոչ թե արդեն աշակերտի, այլ ուսուցչի դերում։ Արևներում տարեկանից եք հաճախել։ Արևներ։ Հա։ 10 տարեկան։ Իսկ քանի տարի է ուսումը ձեզ մոտ։ Մեզ մոտ մինչև 14-15 տարեկան պատանիներ են, ովքեր որ ասենք արդեն կողնորոշվում են, ուր պետք է գնան, սկսում են անհատական պարապմունքները իրենց ընտրած բնակավարից։ Նկատի ունեմ, եթե 10 տարեկանում կամ 9 տարեկանում ընդունվում են, ուսուցման տևողությունը որքան։ Իմիջալուց 10 տարեկանում շատ քչերն են ընդունվում, որտեղ հիմնականում սկսում են 3.5 տարեկանից, 3 տարեկանից։ Ես հիշում եմ Լիդուշիկը երբ եկավ, 3 տարեկան չկար, որ եկավ։ Այդպիսի երեխաներ կան։ Իսկ որքան է մնում, էլի, որքան է սովորում։ Դե ասում եմ, սովորում են հիմնականում մինչև 14 տարեկանը մնում են դիապազոնը։ Այո, այո։ Չէ, ինձ թվաց գուցե 3-ամյա կրթական ծրագիրը, 4-ամյա։ Չէ, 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 այդպես չի։ Մնում են այնքան, մինչև որ տարիքը լրանում է։ Մինչև տարիքը լրանում է, նույնիսկ կարող մենք այս տարի երեխաներ ունենք, ովքեր ավարտեցին 15-16 տարեկանում նույնիսկ։ Ես ցանկությունով։ Իրենց ցանկությունով։ Ես էլ եմ շավարտել, հակառակ 1-2 տարի Ա որովհետև դժվար է կտրվել։ Այո, այս դա ավարտել բառը հուշում է, որ պետքա տրվի ինչ որ լիցենզիա կամ սերտիֆիկատ կամ։ Այո, տալիս են։ Ինչ, ինչա տրվում։ Դիպլոմ ենք տալիս, որ ավարտել են այսինչ խումբը եւ այսինչ տարվանից մինչեւ այսինչ տարիքը, մի խոսքով այդ ամեն ինչը նորմալ ձևով։ Դա մեր մոտ ավելի շեշտ է դրվում, ա որպեսի երգիչը լինի ավելի գրագետ։ Մեր մոտ կա դասընթացներ սոլֆեջոյի, հենց երաժշտության պատմության, ջազ պատմության, որպեսի աշակերտները ավելի կիրթ լինեն, այսինքն տեղեկացված, ավելի կիրթ, հետո լինեն ավելի գրագետ երաժիշտներ, այսինքն իմանան նոտան, կարողանան թերադրություններ գրեն կամ չգիտեմ ինչ որ տեղեկություններ ունենան սոլֆեջոյի վերաբերյալ, ու հենց արևներ հաճախող երեխաները ավելի հեշտ է իրենց լինում ապագայում գտնել բուհ քոլեջներ ու ունեն։ Հա, բազա են ունենում։ Բազա ունեն։ Հենվելու ոդքերը միանշանակ։ Հովսեփ լինելով երիտասարդ ներկայացուցիչ, ով հիմա դասավանդում է, ինչ կասես այն սերնդի մասին,
ովքեր որ քեզանից հետո են եկել եւ ում հիմա դու դասավանդում ես, ինչպիսին են նրանք, ինչպիսի պահանջներ ունեն, կամ հիմիկվա դասախոսները ինչպես են կարողանում ճիշտ լեզու գտնել այս ակտիվ տաղանդավոր եւ նոր սերնդի հետ։ Իրոք շատ ճիշտ բան ասեցիք, միանշանակ տարբերվում է, թե մտածելակերպով հիմա այս նոր սերունդը ավելի զարգացած է, իրանք ավելի տեղեկացված են, այսօր այս տեղեկատվական ժամանակներում, դաշտերում, իրանց համար ավելի հեշտ է այսօր, եթե մենք այն ժամանակ պետք է գնայինք, CD-ը առնեինք կամ չգիտեմ լսեինք, իրանց համար դա մի վարկյանի բան է։ Հիմա հասանելի է։ Հասանելի է, նույն այսօր կարող են իրանք YouTube-ից կամ չգիտեմ ինչ-որ ինտերնետ կայքից։ Իսկ ինչ պահանջներ են ձեզ ներկայացնում ու ակնկալիքներ են ունենում։ Հիմա որպես վոկալի մասնագետ, ասեմ, երեխաները գալիս են, ընկեր Հովսեփ, ուզում եմ Ariana Grande-ի նման երգեմ, այս մելիզմա անեմ, այս խաղը անեմ, ոնց անեմ, այսինքն երեխաները հիմա ուզում են գնան քայլեն ժամանակակից այդ ուղով, ու բայց արևներում մենք Ariana Grande-ն ճիշտ ասեց, մենք փորձում ենք պահպանենք հենց այդ տարիքային, որ երեխան մնա հենց իր տարիքի մեջ, որովհետև այսօր շատ երկիշներ կան պատանի ավելի փոքր, որ ինչ մեծական տենց երկեր են երկում ու մեծ ափսեի մեջ են գնում, ապրեք ու չեն հասկանում, ասում եմ մեծի շորեր եք հակել։ Ես միշտ ասում եմ, որ երբ է սկսվում երգը, երբ որ բարերը չեն հերիքում, ու այսինքն իմ համար երգը դա էմոցիաների, ապրումների արտահայտման ձև է, իսկ կան թեմաներ, օրինակ սիրո կամ չգիտեմ, հիմա որ երգում են երեխաները, ինձ թվում է դա նրանց համար դեռ շուտ է։ Պետք է երգել նրա մասին, ինչ որ զգում ես եւ հասկանում ես։ Այո, ինչ որ ապրել ես։ Սեր մայրիկի մասին, բնության, հայրենիքի շատ կարեւոր է, այո։ Ահա, հայրենիքի մասին խոսեցինք, հա՞։ Վերջերս ունեցեք երգի պրեմիերա, որը կոչվում է Հայ զինվոր։ Հայ զինվորին, այո։ Հայ զինվորին երգում է Միքայել Օրդյանը։ Այո, այո։ Ես ուզում եմ մինչև տեսահոլովակը դիտելը, հետաքրքիր է, Հովսեփի սաներն են Էլենն ու Արայիկը, հա, ու ինչի հենց Էլենն ու Արայիկը, ինչով են իրենք առանձնանում, որ մեր տաղավարում իրանք են, մեր կու բարով Հովսեփ ջան, դու ասես։ Ինչ ասած, ես տարբերություն երբեք չեմ դրել երեխաների մեջ, Արտնե Գրանտնան է ընտրել Էլենին եւ Արայիկին, ամենաբարտաճանաչն է, ճիշտ է, բայց տարբերություն այստեղ էլի տարբերություն չկա, բոլորն են մեր սաներ, ինչու՞ սաներ, քանակությունը դուք եք ասել, ու գնահատականները վերջերս ամենաբարտ կարող են բոլորը գալ, հիմա ասեմ, ուրեմն Էլենին ընտրեցի որպես նոր ավարտ, որը պետք է շարունակի այս մասնագիտությանը, դա է ընտրել, իսկ Արայիկին պարզապես մյուս ալիքներին երբ հյուր են գնում, մյուս երեխաներին ենք տալիս, այդտեղ չունենք շատ դրա համար։ Լավ, Էլեն ջան, նոր ես ավարտել։ Այո, նախորդ տարի։ Ինչ էմոցիաներով եւ տպավորություններով կկիսվես քո այս տարիների ուսման հետ կապված ուսումից։ Ես կարծում եմ, որ այս տարիները արևներում սովորելու ընթացքը միշտ կլինի իմ կյանքի ամենալավ տարիները։ Հենց այդ ժամանակահատվածը, երբ ես հաճախել եմ արևներ, որովհետեւ բացի մասնագիտական ինչ-որ ձեռքբերումներից ու բացի նրանից, որ այստեղ մեզ սովորեցնում են երգել, վոկալ եւ այլն, բացի դրանից նաեւ մենք ձեռքինք վերում ընկերներ, արևները դառնում է մեր ընտանիքը, ջերմանում է, հա, երկյանքը։ Հիմա դու ավարտելուց հետո էլի հաջողվում ես, տեսնում ես քո ընկերներին, թե ավարտել եք ընկերներով։ Այո, կապը դեռ պահպանվում է ընկերներով եւս երբեմն տեսակցություններ են կազմակերպում, գնում ենք արևներ, կապը շարունակվում, այսինքն չենք կտրվել արևներից։ Եվ որպես համերգավար փորձեցինք այս անգամ մեր համերգվարեց Էլենը, մեր համերգներն էլ ընդհանրապես մեր շրջանավարտներն են միշտ վարում, քանի որ մեր մի աղջիկ ամուսնացա, բարի բախտ նրա, գրկեցինք Էլենին այդ փորձը։ Հիմա որ Էլենը սկսեց միքմանից վարել, ինչև ամուսնանալ է Էլենը։ Էլենը կարող է դեպից գալիս է։ Էլենը իսկ արևները քեզ օգնեց, որ վերջնական կողնորոշվես, թե ինչ ես ուզում, ուզում ես երգել, թե այլ մասնագիտություն, եթե երգել, ապա ինչ ոճի մեջ, ինչ որ վերջնական եզրահանգման եկար այս ուսման տարիների ընթացքում, ինչ որոշեցիր։ Այո, միանշանակ այդ եզրահանգմանը եկել եմ ու որոշել եմ, որ պիտի շարունակեմ երգելը, եւ կարծում եմ ջազ վոկալ այս ոճի մեջ, էստրադային ավելի։
Հասկացա, ջազ վոկալ ոչի մեջ։ Շատ լավ ընտրություն է, բայց ինչևէ ես ուզում եմ դիտենք տեսահոլովակ, որից հետո շարունակենք Արայիկ։ Շարունակենք Արայիկ հետ, զրուցել արդեն Արայիկ ջան։ Արայիկ, ժամանակն է շփվենք, ծանոթանանք, ցանկանամ իմանալ, թե որքան ժամանակ է սովորում ես անսամբլում եւ ինչ տպավորություններ ունես։ Ես 4 տարեկանից հաճախել եմ Արևներ անսամբլ։ Կներես, հիմա քանի տարեկան ես։ Ես հիմա 11 տարեկան եմ եւ 7 տարի արդեն սովորում եմ եւ ուզում եմ սովորել, երբ որ կավարտեմ։ Այս 7 տարիների ընթացքում ունես երգ, որը որ շատ-շատ սիրել ես։ Այո, ես երգ ունեցել եմ, ես էլ ունեի հայ զինվոր երգ, ես ունեի… Իսկ այդ հայ զինվոր երգից հատված հիշում ես ինչ-որ, որ կարող ես երգել և նվիրել բոլորիս։ Այո։ Կերգես մեր համար։ Այո։ Սիրով։ Հայ զինվորն է քաչապարտ, հայ զինվորն է խիստ ու անպարտ, նա կանգնած է զգաստ միշտ անկում կանկրած, հայրենիքը իր նա կրծքով կպաշտպանի։ Ապրես դու։ Լավ է հիշում ես, շատ երկու տարի շահայես։ Հասկանալի է։ Շատ սիրուն ձայն ունես, կեցես։ Շնորհակալություն։ Եվ դեռ կշարունակես սովորել, չէ՞, այս անսամբլում, ինչև որ ավարտես եւ դառնաս մեծ մարդ, մեծ երգիչ։ Արայիկ, պետք է ասեր 16-17 տարեկան եմ։ 11, ասեցիր հիմա։ Ինչ։ Դու շատ կա սպասելու լիա ջան։ Ապրես, որ այսօր մեր տաղավարում ես, Արայիկ ջան, ես քեզ մեծ հաջողություններ եմ մաղթում։ Շնորհակալություն։ Եվ եթե ունես ինչ-որ կարևոր ասելիք, որը որ նախապատրաստել ես, հիմա կարող ես ասել։ Ես առաջին ընդունվել եմ Արևներ անսամբլ, նոր հետո հաճախել եմ Սայաթ Նովա երաժշտական դպրոց, երբ Սայաթ Նովայում համերգներ է լինում։ Ինչ գործիք ես տիրապետում։ Ես տիրապետում եմ դաշնամուր գործիքը։ Գործիքը, գեցես։ Արայիկ, արի առիթից օգտվի քո դասընկերներին, դասընկերուհիներին։ Ողջունի, որտեղ նայում են նրանք քեզ։ Այո։ Բարև ձեզ։ Ես իմ խմբով եկել եմ, որպեսզի ցույց տամ մեր երգչախումբը։ Եվ ուզում եմ, որ դուք էլ գաք միանաք մեզ։ Ոյ, ես դու շատ լավ ես։ Ով սեպ, քո սաներից է, չէ։ Իհարկե։ Հրաշալի համով սաներ ունեք, և կցանկանամ տեղեկանալ ձեր ամենակարևոր և սպասվելի գործունեությունների մասին, ինչ է սպասվում։ Ինչ քո անձնական կարիերայի մասին ենք ուզում, չէ։ Հա, անձնական կարիերայի մասին, որը նաև կարող է ընդգրկվի Արևիկի շրջանակներում։ Արևների։ Հա, Արևների շրջանակներում։ Դե բացի մանկավարժական գործունեությունը, նաև ցանկանում եմ ունենալ կարիերա, ունեմ պլաններ, մի քանի միջազգային կոնկուրսների հրավեր ունեմ արտ երկրում, պետք է մասնակցեմ, եւ մասշտաբային Ռուսաստանում կատարվող ցելեով հերացակվող մրցույթներին եմ ուզում մասնակցել։ Օրինակ, որ մրցույթին ես նախապատրաստվում։ Աստված տա, եթե ստացվի, շատ եմ ուզում մասնակցեմ Գոլուսին կամ Նուկավսիա Մեսսին։ Ռուսաստանի ձայն։ Ռուսաստանի ձայն։ Նուկավսիա Մեսսի կամ Գոլուսին, երկուսից մեկին, եթե Աստված տա։ Բայց շատ մարտական եմ մասնակցել Սովսեփ ջան, ու հավատքով։ Շատ մարտական եմ դրամադրել, հուսամ յուս անգամ կգամ հյուր։ Միանը արիթով։ Միանը շարակ, իսկ արդեն ընտրել ես երկերը, ինչ երկերով ես ուզում ներկայացնել։ Ընտրել եմ համաշխարհային հիթեր են, մի քանի գործ, իհարկե, որտեղ կարամ ցույց տամ իմ ձայնային հնարավորությունները, որովհետև այսօր շուկան շատ մեծ է ու շատ մեծ կարող ես ասել այդ երկերը երկեր։ Արմեն Գրանդինան միշտ sense։ Զգում եմ, թե ինչպես է թեվուտիկունք տալիս ոգևորում, ոգեշնչում, մոտիվացնում։ Ակնհայտ զգացում եմ, դա շատ ողջունելի է, եթե դուք ձեր սաներին այսպես թևերով առաջ եք մղում, միանշանակ հաջողություն է։ Իհարկե, դրան իրանցով եմ ապրում, եւ հետո հարկ կլինի նշել նաեւ Անի Դիվանյանի անունը, ով նույնպես վոկալով է զբաղվել, այ Էլենը կհավաստի, Էլենին Անին է ավելի շատ դասավանդել։ Այո, ես ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր տաղավար հյուրընկալվելու համար, մեր հրավերը ընդունելու համար, ձեր գործունեության մեջ ձեզ կանաչ ճանապարհ, Սովսեփ ջան, քեզ Աստված ստացվի ամեն ինչ, Էլեն ջան, շնորհակալություն, շատ գեղեցիկ, գեղեցկուհի ես դու, մեր հայրը, եւ Արայիկին էլ շնորհակալություն, որ Արայիկ դուխով
Արեք հետ կապած մեծ արդեն պլաններ էլ էլ համեստություն արեց, մենք արտասահմանում ինքը անձնական մասնակցություն է ունեցել մրցույթ փառատոնում եւ ոսկե մեդալակիր է։ Շնորհավորում ենք։ Այո, ինչևէ, մենք հասկացանք, որ ձեզ մոտ ընդունելությունը 3 տարեկանից է սովորում են միջև 14-15 տարեկանը և միանշանակ արձանագրում են հաջողություն, ընկերանում են լավ մարդկանց հետ, ձեռք են բերում լավ մասնագետների, լավ ընկերների, ձեզ հաջողություն ենք մաղթում և արդեն համեցեք նորություններով հաղթանակներով միանշանակ հաջողություններով խոստանում եմ ձեզ։ Այո, մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ, բայց հրաժեշտ չենք տալիս ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, որովհետև մենք շուտով կդիմավորենք եւ կներկայացնենք մեր այսօրվա երկրորդ հյուրին։ Սիրով հիմա ներկայացնեմ նրան։ Այսօրվա մեր հյուրը Վլադիմիր Ավակյանի բժշկական կենտրոնում աշխատող դիմացնոտային բաժանմունքի վարիչ Նորայր Միքայելյանն է։ Բարի օր։ Ինչպե՞ս եք։ Լավ, մերսի, դուք ո՞նց եք։ Հրաշալի, շատ, ո՞նց ասեմ, համով, սիրուն, հավես ակցենտ ունեք։ Հա, արցախյան ակցենտ է։ Հա, շատ հարազատ ակցենտ է։ Իսկ չափ ունեմ էլի։ Նորայր ջան, քեզ գիտենք նաև որպես պատերազմին մասնակից բժիշկ, հա, այդ դիմացնոտային հրազենային գրակոցներից բեկորներ, մյուս պատերազմը ճիշտ շատ դաժան բան է, ամբողջ աշխարհի համար դաժան բան, ու շատ դաժանը եղավ մեր պատերազմը, մեր վիրավորները ու մյուսը, ուզում եմ այդ մասին խոսես, հենց պատերազմի դաշտում վիրահատություններ կատարել ես, ոնց հեղել, այդ մասին խոսի մի փոքր պատմի ու անցնենք ավելի քո մասնագիտական կողմին։ Պատերազմը, որ սկսվեց, 20-րդ պատերազմը, մի քանի բժիշկներ կային, ովքեր ունենք փորձ ապելյան պատերազմի, ամեն դեպքում որոշեցինք, որ մեր փորձը միանշանակ անհրաժեշտ է, մանավանդ առաջնագծում, եթե համեմատական տանենք 20-րդ պատերազմը եւ 16-րդ պատերազմը, 20-րդ պատերազմում շատ միջազգայինորեն արգելված զինատեսակներ են կերարել, դե պարզ արդեն ինչքան տրամաները շատ են, այնքան ավելի ծանր է էլի տանոթովյալ դեմացնոտային շրջանի հրազենային վիրավորումները, որոնք անհամատեղելի են էլի լինում, շատ ժամանակ չենք էլ հասցնում ինտուբացիա անենք, որ փրկենք։ Եթե ճակատերը բացեք այդ բառի ինտուբացիայի։ Այսինքն անեսթեզիա ապահովենք, որ կարողանանք վիրահատել։ Քանի որ դիմացնոտային շրջանում մեզ բեկորներանում միանշանակ արդեն դեմք եւ գլուխ, արդեն եթե վիրավորումները դաշտչանի խորացված առնում, արդեն հույս չկա էլի։ Բայց դե Փառք Աստծո, թիմային աշխատանքեր անկախ ամեն ինչից մասնագիտացվել էինք բանում, գյուղի դպրոցը վերապրոֆիլովել որպես հոսպիտալ, Լևոն Ջիվաշյանը մեր հրամանատարի գլխավորությամբ 24 ժամ ռեժիմով կատարել ենք վիրավորումների ընդունում ու տարահանում։ Այսինքն զինվորական ծառայություններ, բժշկական գծով։ Նայեք, զգոստալ։ Դուք ունեք զենք, դուք էլ ունեք։ Մենք ամեն ինչ ունենք, զենք ունենք, Աստված չանի, որ հանկարծ շրջափակում ենք, կամ հակառակորդը մորտի կանա, դե ամեն դեպքում ինչքան առաջնագծից հեռանում ենք, զինորերի մեջ հոգեբանական ինչ-որ ծանր ապրումներ են ունենում, եթե Աստված չանի վիրավորում, բժշկական ապահովումը հեռու է, կարող է չհասցնեն իսկ փրկել։ Այդ իսկ հոգեբանական որպես տեսխնդիր է չարում։ Այո, այո։ Մինչև վերջի վարկյանը բժշկական անձնակազմը փորձել ենք ինչքան հնարավոր է մոտիկ լինենք առաջնագծին։ 3 կիլոմետր ենք հեռու։ Առիթից օգտվենք եւ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք հայ սպիտակ բանակին, հա, բժիշկներին, այն բժիշկներին, ովքեր մինչև այսօր ջանք ու եռան չեն խնայում, վիրավոր զինվորի կողքին են պատերազմի ժամանակ հայրենակիցների կողմից վիրավոր հանելու համար։ Այո, շատ բժիշկներ հենց զոհվել են վիրավորների հետևից գնալու ժամանակ, Փառք ու պատիվ մեր բոլոր բժիշկներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հա, անցում կատարենք արդեն բուն մասնագիտական հարցին, որը որ աշխատում եք, դիմացնոտային շրջանի ֆունկցիոնալ եւ էսթետիկ վիրահատությունների մասին խոսենք, հասկանանք թե որն է ֆունկցիոնալը եւ ինչ է իրենց ներկայացնում էսթետիկ վիրահատությունը, որ դեպքում են դիմում էսթետիկային։
եթե համատակ ընտանենք, կա ընդհանուր մտածելակերպ, կարող է մարդը օրինակ չդիմի քթային շնչառության, դժվարաշունչություն, դա արդեն ֆունկցիայի խանգարումն է։ Իսկ զուտ-սիրունության համար կարող են դիմել, իսկ եթե շնչառության կապված խնդիրը իրան դա կա կատեգորիա մարդկանց, ովքեր հետաքրքիր շնչառական ֆունկցիա կարևոր է, օրինակ ինչ դա խանգարում շնչառությանը։ Միջնապատի հետ կապված շեղվածությունները բերում է շնչառական խնդիրների, ինչպես նաև հարկթային խորոշների, վերծնոտային խորոշների հետ կապված խնդիրները նույնպես բերում է գլխացավերի, ատլանտի խնդիրներ էլի դրան։ Ավելի հաճախ դիմում են էսթետիկ վիրահատությունը նկատի ձևափոխության համար։ Այո, այո, սիրուն էսթետիկ գեղեցկության համար։ Այսինքն կարող է լինի մարդ, ով ունի միջնապատի խնդիր, շնչառության խնդիր, բայց գա ավելի շատ հետաքրքրում է տեսք, արտաքին տեսք, սակայն միջամտությունը կատարելուց միանգամից միջնապատներ միացան կանի իրավության գարկով միատեր միջնապատը միանշանակ ֆունկցիա պետք է կարգավորվի։ Այսինքն լինում են դեպքեր, երբ գալիս են էսթետիկ վիրահատության համար նույնիսկ չիմանալով, որ ունեն միջնապատի խնդիր, այսինքն այդքան չեն կենտրոնացել, չգիտեն, որ ունեն խնդիր, գալիս պլաստիկ վիրահատության համար, եւ վերջում դուք նրանց պատմում եք, որ ընթացքում բացելու ժամանակ տեսակ որ կար միջնապատի ծրվածություն, նախքան վիրահատությունը լիարժեք հետ։ Հա, տեսնում եք արդեն։ Այո, դա կամ մարդիկ, ովքեր չունեն շնչառական խնդիր, որպեսզի տունը համոզեն, որ վատ եմ շնչում, բայց հետազոտում ենք բազմաթիվ շնչառական դեպքեր։ Տունը համոզեն էսթետիկ վիրահատության համար, անոդները մի հատ ընդհանուր սիրունացնենք։ Հա, նարկոզ, նարկոզ։ Էх, սիրելի աղջիկներ, սիրելի տղաներ, ինչեր ասեք, որ չեն կանում մենք բոլորս։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, ես եւս մեկ անգամ չեմ զրանա ու կհուշեմ ձեզ, որ մեր այսօրվա բժիշկ Նորայդ Միքայլյանը աշխատում է Վլադիմիր Ավակյան։ Վլադիմիր Ավակյանի անվան բժշկական կենտրոնը, որը գտնվում է Մոսկովյան 15 դասեր։ Մենք շատ լավ գիտենք ու որ մենք իմանայինք, որ դու այդտեղ ես, քո մասին շատ խոսացած կլինեինք։ Այնպես որ միջև այսօր համ հեռախոսը համարը մեր հեռուստադիտողը գիտի, համ հասցեն գիտի քեզ դիմելու դեպքում, թե գեղեցկացնելու համար, թե առողջությունը վերականգնելու համար կարող են դիմել։ Այո, եւ դիմա ծնոտային, այսինքն միայն կատարում ենք ինչ դիմա ծնոտային։ Դիմա ծնոտային շրջանում մի քիչ ֆունկցիոնալիտի վիրահատությունները, օրինակի համար ատամնացին խնդիրները, որը կարող է բերել ավելի բարդ խնդիրների, կապված նոթի ատամների հետ կապված, բորբոքային, որ աբցես, ֆլեգմոնան է, կամ ատամնաբուժական միջամուտության ժամանակ հնարավոր է, որ հարկթային խորոշների մեջ պլոբանդյութը լցվի կամ իմպլանտը տեղադրելուց իմպլանտում մտնի հարկթային խորոշներ, այդ պարագայում արդեն միջամուտությունը կատարում դիմացնոտային վիրաբույժը։ Ատամնացին խնդիրները, ծնոտի հետ կապված խնդիրները, կծվածքի հետ կապված, եթե կզակ ավելի արտահայտիչ անում փոքրացնել, ծնոտների ոչ ճիշտ փոխհարաբերությունները վիրահատական միջամտություններով, դրանք փոքրացում, նրբացումը բերում է ճիշտ դիրքի, դժբախտ պատահաներ ավտոուղթաներից, որ առաջամա դեմքի շրջանում կոտրվածն է, այդ ոսկրի ծնոտների կոտրվածքների մասին, որ խոսեցինք, ինչ հատ հետաքրքիր է, ինչ որ դեպքի պատճառով, երբ առաջանում է վնասվածք, հա, հիմնական որտեղից, այստեղից է, խաղիկներից աճարտում լինում։ Նայեք, կախված թե հարված ուժգնությունը, որը, չէ, երբ ասում են, որ ներքևի ծնոտը ջարդվել է, ներքևի ծնոտը կարա ջարդի մի քանի տեղից, քան հոդելունի շրջանում հաճախակի է պատահում, քանի որ ինքը տվյալ շրջանի ոսկորը ավելի բարակ է, կամ կախված թե ինչ վիճակում է տրամաստացել, բերանպաց վիճակում, փակ վիճակում, աչից, ձախից, բայց ցանկացած հարց լուծելի է, հա, միջազգային ճանապարհով։ Միջազգային, իսկ ինչ նորություններ կան այս ոլորտում ժամանակին, օրինակ, չգիտեմ, ծնոտի վիրահատությունը կարող է տևեր շատ երկար ժամանակ ու չտար լավ արդյունք, հիմա ես ուզում եմ ասեմ, այստեղ զարգացած տեխնոլոգիաների, զարգացած տեխնոլոգիաների տեսակետից ավելի ռեալ կարողանում ենք հետազոտել տվյալ պացիենտին։ Արդեն Հայաստան նորություն է, հիբրիդ լաբորատորիա, որ շնորհակալություն իրանց, որ իրանք արդեն Հայաստանում գործունեություն են ծավալում, մեր բոլոր վիրավոր զինծառայողների հետ կապված, իրանք անվնչար տրամադրում են այդ պրոթեզները, տարգնի գլխի, դիմացնոտային շրջանի, ոտքի, ոթու միջև ատանաշարի ամբողջականության վերակազմման ֆինանսավորում են իրանք մեր բոլոր վիրավորներին։ Իսկապես համատեղ, այո, համատեղ աշխատանքի շնորհիվ հիմա ունենք դեպքեր, երբ որ հրազանային վիրավորման ժամանակ ոսկրի ամբողջականությունը չկա,
3D տեխնոլոգիաներով դեմքը կատեենք անում, սկան ու 0.1000 մմ ճշգրտությամբ աճեցնում է։ Այդ դետալ ու տեղադրում ենք։ Մի անգամից պատրաստի բացում ու տեղադրում ենք։ Շատ լավ։ Այն ծրամասին այդ հարցս։ Ու սպառիչ պատասխանը Հրաշալի է։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրը Նորար Միքայելյանն է, դիմացնոտային բաժանմունքի վարիչ, ով աշխատում է Վլադիմիր Ավաքյանի բժշկական կենտրոնում։ Խոսենք մի փոքր կենտրոնից, որքան ժամանակ է աշխատում եք եւ հիմնականում ինչ կարող եք առանձնացնել այս տարիների ընթացքում։ Ինչ համագործակցություն ունեք։ Ավաքյան կենտրոնը դեռ ուսանողական տարիներից միշտ որ Մոսկովյան փողոցով քայլում էի, միշտ ցանկություն առաջացել, որ աշխատեմ այս կենտրոնում, ավարտելուց հետո այլ կենտրոններ աշխատեցի, մեկ էլ նենց զուգատիպեց, որ արդեն իմ ցանկությունը կատարվեց աշխատել այդ կենտրոնում։ Ես դիմեցի ու ստացվեց համատեղ աշխատանքը, մոտորապես 2 տարի որ աշխատում եմ Ավաքյան կենտրոնում, թիմային աշխատանք, սրտացավ աշխատանք, ընդհանուր ազնագազմի մոտիկացում, յուրաքանչյուր պացիենտին, անկախ նրանից, թե պացիենտ ով է, ինչ սոցիալական խավի է պատկանում, ինչ պաշտոնի է, մեր համար, բոլորիս համար առաջնային պացիենտը պետք է լինի պացիենտ, հավասար։ Եվ ճիշտ է, որ առանց հերթի են սպասարկվում, պատասխանները նույն օրն է տրվում։ Այո, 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 ինչքան հնարավոր է, փորձում ենք սեմ ժամկետներում ախտորոշում իրականացնել, կամ դե ամեն դեպքում, եթե հերթա, չենք կարող հերթից դուրս միջամուծներ կատարել, բայց ամեն դեպքում ինչքան հնարավոր է սեմ ժամկետներում փորձել մաքսիմալ որակել բուժօգնության ցուցաբերը ցանկացած պացիենտին, անկախ իր սոցիալական դիրքից։ Հրաշալի։ Դա Հիպոկրատի երդումն է, հա՞։ Այդպես է գալիս։ Այսինքն նորություն մենք չասացինք, իրականում բուժշկականացումի համար պետք է լինի պացիենտը հավասար։ Այո։ Եվ մի բան էլ վերջնական, հա, այս դժվար ու բարդ տարիները անցալում են, բայց ունենք վիրավոր զինվորներ, վիրավորներ, ոչ միայն զինվոր, որովհետև ամբողջ ազգով են պատերազմի մասնակցել, կին, տղամարդ, միանշանակ ունենք վիրավորներ, որոնք դեռ ընթացիկ ուժման փուլերում են։ Կգա մի օր ձեր կարծիքով, որ ամեն ինչ կհասցնենք ու բոլորի պրոտեզները պրոտեզավորված կլինի, բոլորի առողջական խնդիրները վերակննած կլինի, հոգեբանական խնդիրները չեմ ասում, այո, ձեր կարծիքով կվերջանա այս ամեն ինչը, մի օր կտեսնենք, որ որովհետև ես էլ շատ մեծ գործունեություն եմ ծավալել զինվորի տանը, ու թիվը, իրական թիվը իմանալով մեր վիրավորների, այն որ աղոթում եմ, որ շուտ կարողանանք բոլորին օգնած լինենք, որովհետև առելի թվերի մասին է խոսքը։ Ինչ դուք կառաջարկեք։ Ես կարծում եմ, որ եթե պատերազմ չլինի, եթե հրադադար լինի, ինչքան որ վիրավորումներ ունենք, յուրաքանչյուր մասնագետ, անկախ մասնագիտությունից, դա կլինի տրամատոլոգ, դա կլինի դիվացիոնային վիրաբույժ, ու ամեն մեկ իր մասնագիտության մեջ պետք է մի հատ պրինցիպ դնի, որ իր ազնական գործունեությունը դնի մի կողմ, ինչքան կարողանա օգուտ տա մեր զինվորներին, ինչքան բժիշկ ունենք։ Նորայր ջան, նախ շնորհակալություն, որ դուք այսօր մեր հյուրն եք, մեր տաղավարում եք, որովհետև ես եւ Սուրենը բազմիցս մեր տաղավարից խոսել ենք ձեր բժշկական կենտրոնի մասին, փորձել ենք ներկայացնել, որքան որ հնարավոր է, բայց որ ունենանք ներկայացուցիչ հյուր, դա շատ ողջունելի է, շատ հաճելի է եւ ավելին քան կարեւոր է մեզ բոլորիս համար։ Շնորհակալություն, որ հրավերքի համար։ Սիրով եւ շնորհակալություն առաջին հերթին ձեր կատարած ծառայությունների, աշխատանքների համար պատերազմի շրջանակներում։ Բոլորիս կատարած։ Այո, բոլորիս, հատկապես էլ դուք այսօր մեր հյուրն եք եւ մենք խոսեցինք, բարձրաձայնեցինք, եւ շատ կարեւոր տեղեկատվության մասին շնորհակալություն։ Ես կարծում եմ մեր սիրելի հեռուստատեսողները գիտեն, թե որտեղ կարող են գալ, հա, այն հասեն, որը որ միշտ նշում ենք, քո սիրած հասեն Մոսկովյան 15-ին գտնվում է Նորայր։ Նորայր Միքայելյանը աշխատում է Վլադիմիր Ավաքյանի բժշկական կենտրոնում, կարող է գնալ, ինչպես եւ Նորայրը նշեց, կա անհատական մոտեցում։ Այո, այո։ Փորձում են սեղմ ժամանակահատվածում տրամադրել ախտորոշման պատասխանները եւ նշանակել բուժում կամ կատարել միջամտություն վիրահատական։ Այո։
Եթե ունես խոսք մեր հեռուստադիտողին ասելու, խնդրեմ, եթերեքումն է։ Կցականայի միայն խաղաղություն։ Խաղաղություն։ Այո։ Դա մաղթանքն է։ Ես էլ կցանկանամ համբերություն, ես կցանկանամ սեր, ժպիտ, սիրելի հեռուստադիտողներ, ու հաճախ հետևեք մեզ։ Այո, որովհետև մենք կիսվում ենք կարևորով, մենք ներկայացնում ենք լավագույներին և տալիս ենք ձեզ այն, ինչի կարիք իսկապես դուք բոլորդ ունեք։ Այնպես որ, սիրելիներս, եթե կան թողարկումներ, որոնք բացեք թողել, կարող եք մեր 21 TV YouTube-յան պաշտոնական ալիքին բաժանորդագրվեք և հետևեք մեր բոլոր թողարկումներին։ Այո, և վերջում եւ շնորհակալություն հայտնենք մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլեամ Կետլովին, որ իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում և ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլեամ Կետլովից դուք կարող եք ձեռք բերել խնձորի տեսականի, բնական հյութերի տեսականի, չրերի, մեղրի և շատ ավելին։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն նաև ձեզ, սիրելի հեռուստադիտող, դե ինչ կհանդիպենք 21 TV-ի եթերում, իսկ հիմա ասում եմ հաջողություն։ Ես էլ ասում եմ ժպտացեք։